Հանուն հոր եւ որդվո եւ օգուի սրբո ամեն։ Սիրելի հավատացյալներ, այսօր հայրաքիլական Սուրբ Եկեղեցին կնշե 5 տաղավարտոներից 4-րդը աստվածամորը նվիրված վերապոխման տոնը։ Երբ կսենք օգոստոս ամիս ամիջապես մեր մտքի մեջ կգա աստվածածնի տոնը, որովհետև շատ սիրված եւ հարազատ տոն է ոչ միայն մեր հայ ժողովրդի համար, այլև ողջ քրիստոնյա աշխարհի համար, քանի որ աստվածամայրը ամենափառավոր եւ ամենասիրված սուրբերին է, լալով Հիսուս Քրիստոսի մայրը։ Եվ այսպես այս տոնը, ինչպես մյուս բոլոր տոները, ունեն իրենց նախապատմությունը։ Այս տոնը սկիզբ է առել դեռևս 5 քրիստոնյական ժամանակներից սկսյալ, իսկ իր կանոնական իմաստով գործածության մեջ է մտել 522 թվականին սկսյալ։ Եվ այս տոնը ունի նաև իր պատմությունը։ Եկեք կրկին վերհիշենք աստվածամոր ապրած կյանքն ու վերապոխման պատմությունը։ Իհարկե, Սուրբ գրքում շատ տեղեկություններ չկան աստվածամոր կյանքի վերաբերյալ, ինչ որ մեզ հասած են, դա ավանդութեն է կամ այլ գրավոր աղբյուրներն են։ Եվ այսպես Հիսուս Քրիստոսի համբարձումից հետո աստվածամայրը իր որդու պատգամին հետևելով 15 տարի, շուրջ 15 տարիներ ապրեց Հովանես Առաքյալի խնամատարության ներքո։ Աստվածամայրը օրեր ու գիշերներ կհարատևեր պահքի եւ աղոթքի մեջ, հաճախ կերթար այցելելու իր զավակի եւ տիրոջ թափուր գերեզման եւ ծնկաչոք կավոթեր, կվայելեր նաեւ աշակերտների ուշադրությունն ու հոգատարությունը։ Այսպիսով նաեւ Սուրբ Քույրը կույսը խաղաղ իր մահվանը արժանացավ խաղաղության եւ հանգստի մեջ։ Օրմը, երբ Գոլգոթա կայցելել ամուր առջև է, հայտնվեց Գաբրիել հրեշտակապետը, ով ուներ իր ձեռքին խաղաղության խորհրդանիշ արմավենու ճյուղը եւ ասաց Մարիամին. «Մայր սրբության եւ առագաստ երանության, ահա հասել է քո ժամանակը փոխվելու աշխարհից առաստված. միածին որդին այսօր հաճեց քեզ փառքով աշխարհից դեպի անքննելի փառքը փոխադրել»։ Ահա սա հրեշտակի խոսքերն են։ Եվ Մարիամը վերադառնալով տուն պատմեց այս դեպքը Հովանեսին, իսկ հետո պատմեց նաև մյուս աշակերտներին այս դուրի մասին ու ցույց տվեց Գաբրիել հրեշտակապետի կողմից բերված արմավենու ճյուղը, որից երկնային լույս կտարածվեր։ Հովանես Առաքյալը սուրբ պատարագ մատուցեց, որպեսզի աստվածամայրը վերջին անգամ սուրբ հաղորդությունը ճաշակի։ Եվ այսպիսով աստվածամայրը, պատրաստելով երկնային աշխարհ ճանապարհվելու, պատվիրեց զարդարել իր սենյակը եւ մոմեր վառել։ Այնուհետև ցանկություն հայտնեց, որ իրեն թաղեն Գեցեմանիի զորակում իր բարեպաշտ ծնողների եւ Հովսեփի կողքին։ Եվ վերջապես հասավ այն ժամը, երբ պետք է կատարվեր անոր երկրից երկին փոխադրվելը։ Սենյակում աստվածամայրը մահվան մահճու պարկած շրջապատված էր առաքյալներով, եւ հանկարծ այդ պահին շողաց մի չտեսնված զորավոր լույսը։ Ներկաները սկսան սարսափել, իրար անցնել, եւ երբ սենյակի վերևում ճառագայթների ներքո հայտնվեց Հիսուս Քրիստոս աշակերտների ու սրբերի ուղեկցությամբ, եւ նույնիսկ այդ պահին սրբուհին
հեզաբար շարժվելով շարժեց իր շուրթերը, գաղութեր տիրոջը ամբողջ աշխարհի փրկության համար։ Սիրելիներ, Աստվածամայրը շատ թեթևորեն բարձրացավ մահճից, խոնարհվեց տիրոջերը և հանգիստ, ասես թե քնի մեջ հոգին ավանդեց իր միածին որդու ձեռքը։ Սրբու հոգին ելավ ու խառնվեց լուսեղեն զորքերին, իսկ մահճում մնացած մարմինը երբեք չայլակերպվեց ինչպես մյուս մահացածների մարմինները, այլ կբուրեր անուշահոտ խունքի պես։ Եվ երբ գերեզմանի ճանապարհին բազմաթիվ դեպքեր և հրաշքներ տեղ ունեցան, Աստվածամոր թաղման օրը, Գեցեմանի հասնելով առաքյալները օրհնյալ մարմինը ամփոփեցին քայլերում և մուտքին մի հսկա քար գլորելով ծածկեցին։ Այնուհետև երեք օր առաքյալները և մյուս հավատացյալները Աստվածամոր գերեզմանի մոտ անընդհատ կահոթեին։ Եվ այդ օրերին լսելի էր հրեշտակների քաղցածան երգը և օրհնաբանությունը։ Իսկ չորրորդ օր առավոտյան հրեշտակների բանակը Հիսուս Քրիստոսի գլխավորության իջավ երկնքի բարձունքից և Աստվածամոր մարմինը փոխադրեց երկինք, վերափոխեց դեպի երկինք։ Սիրելիներ, Աստվածամոր թաղման ժամանակ, սակայն առաքյալներից Բարթողոմյոս առաքյալը ներկա չէր, և երբ վերադարձավ Երուսաղեմ, շատ վշտացավ, որ չէ կրցած վերջի հրաժեշտը տալ։ Եվ առաքյալներին խնդրեց, որպեսզի բանան դիրանոր գերեզմանը, որպեսզի ինքն էլ գտնա իր վերջին անգամ տեսնել, իր վերջին հրաժեշտը տալ և մխիթարվել։ Սակայն երբ առաքյալները բացեցին գերեզմանը, տեսան, որ Սուրբ Հույսի մարմինն այլևս այնտեղ չէր, այլ միայն անոր հատված պատանքները կային։ Եվ անոնք պարավորեցին Աստծուն, իմանալով Աստծամոր վերափոխման մասին։ Այսպիսով Սուրբ Աստվածածնի երկրավոր կյանքի վաղճանը կսենք ննջում և ոչ թե մահ պարելով, հասկանալի դարձնելու համար անոր երկին փոխադրված կլալը։ Հետագայում մեր եկեղեցու հայրերը հիմնվելով այս ավանդության, այս պատմության վրա հաստատեցին վերափոխումն Սուրբ Աստվածածնի դոնը, որ այսօր կդոնենք։ Սիրելի հավատացյալներ, շատերս հաճախ կանգ առնել կամ ծնկի եկել ենք խորանի, մեր եկեղեցների խորանների առջև, գեղեցիկ մանկանը իր մայրական գրկում պարուրած այդ հեզ և խոնակ կնոջ սրբապատկերի առջև, և հույսով ու ջերմության լի աղոթքներ շրջնջացել, և մոր ու մանկային այդ գեղեցիկ պատկերը ինչպիսին, որ այս մայր խորանի պատկերն է, չեն գրնար անտարբեր անցնել, որևէ մեկը չեն գրնար անտարբեր անցնել։ Եվ քանի որ հավատացյալները կխոնարհվեն այդ նկարի առջև, և Սուրբ Մարիամին նաև իրենց գորովագույն մայրը կհամարեն, ապա կգնան կսել, որ այդ սրբապատկերների մեջ մանուկը ձեռք կբերե նաև մեկ այլ իմաստ, կխորհրդանշե այն իմաստ մեզ համար, մեզ համար խորհրդանշակար նաև Մարիամ Աստվածամայրը, ինչպես որ Հիսուս մանկանը գրկած է, կգրկե ողջ մարդկությանը, որին Սուրբ Աստվածածին իր հիգն առած կխնամե և կսիրե սիրող որպես։ Սիրելիներ, ավետարանում այնքան էլ շատ չեն պատմությունները Մարիամ Աստվածածնի մասին, բայց բոլոր այն դրվագներում նա հանդես կգա որպես անմնացոր սիրող, հարազատ և նվիրված մայր։ Մանուկ Հիսուսին խնամելով, սնելով և դաստիարակելով կհասցնե հասունության դարիքին։ Հետագայում ենք միշտ անոր ողքին էր, թե Կանայի հարսանիքին, թե Երուսաղեմ ուխտի երթալու ժամանակ, և թե Գողգոթայում խաչելության ժամանակ։ Մարիամը կհավատար իր որդու առաքելությանը,
Գաղապատար, որ իր որդին Աստծու որդին է։ Հենց այդ հավատք օգնեց Անոր իմանալ իր միակ զավակի խաչելությանը։ Եվ անտեսավ Անոր նաև հարություն առնելու։ Մարիամը ականատես եղավ, թե ինչպես ծաղկեց Աստծու եկեղեցին, ինչպես Սուրբ Հոգին իջավ մարդկանց վրա։ Դեսավ, թե ինչպես մկրտվեցին հազարավոր մարդիկ, սակայն ամենադաժանը կամ ամենասարսափելին Մարիամի զավկի Հիսուսի խաչելությունն էր։ Կարելի է պատկերացնել ծնողի մցավը եւ իշտը, երբ կգործնցնե իր զավակը։ Աստվածամայրը թեև կցավեր իր զավակի համար, սակայն երբեք չգործեց Քրիստոսին։ Սուրբ Հույս Մարիամը նաև մեզ համար խոնարհության մեծագույն օրինակ է։ Այսօր, երբ մեր զավակը հաջողության կհասնեն, իբրև ծնող մեծապես կհպարտանան և ուզենք ամենքին հայտնել այն լուրը, և միևնույն ժամանակ արժանանալ գովասանքի, իսկ Աստվածամոր երկրային կյանքի պատմությունը, եթե ուշադիր հետևենք, կտեսնենք, որ Անիկա երբեք շրջապատված չէ եղել փառաբանություններով և մարդկային վադիկներով, այլ ապրել է շատ համեստ կյանքով։ Եվ միակ դեպքը, երբ Աստվածամորը շրջապետեցին փառաբանությամբ և պատիվներով, հենց վերափոխման այս օրն էր, երբ Աստվածամայրը մեզ կներկայանա շրջապատված մարդկանց և վեշտակների կողմից մատուցվող պարքով և պատիվներով, ուստի այսօր նաև իրամոր փառաբանության և պարքի պատվելու օրն է, քանի որ Աստվածամայրը եզակի օրինակ եղավ բոլորին համար, կատ տարյալ օրինակ յուրաքանչյուր մարդու համար, իբրև խոնարհության, հավատքի, նվիրումի, մայրության և սիրո մեծագույն օրինակ։ Սիրելի հավատացյալներ, Սուրբ Հույսը իր հեզությամբ և խոնարհությամբ կատարյալ կնոջ և մոր տիպար կհանդիսանա։ Մայրությունը Աստծո կողմից պարգևված յուրահատուկ շնոր է, որ տրված է կնոջը, որով Անիկա կարծես կմոտենա առաջին, կկարողանա առավել խորը զգալ և գիտակցել լույս աշխարհ եկած երեխայի նկատմամբ ունեցած ողջ պատասխանատվությունը։ Երեխաների հանդեպ դրսևորվող մայրական սերը, խնամքը, հոգատարությունը, անոնց դաստիարակումը կնոջը գոչտեն շատ յուրահատուկ գեղեցկությամբ և հմայքով։ Եվ վերջապես, Աստվածամայրն իր ապրած կյանքի օրինակով մեզ համար կատարյալ քրիստոնյայի գերագույն տիպարն է։ Կարևոր է հասկնալ Մարիամ Աստվածածնի տեղը մեր հոգևոր կյանքի մեջ։ Եթե քննենք, թե ան ինչպես արժանացավ այս բոլոր շնորներուն և մեծարանքներուն, կգտնենք նաև հոգևոր կյանքի կարևորագույն բանալին։ Քանի որ Թյուրին չէ երիտասարդ աղջկա համար ընդունել այնպիսի լուսմը, որ պիտի դրվեր իր ուսերի վրա։ Բախմը երևակայեք, երբ Սուրբ Հոգու ցղացավ, հնազանդեց Աստծո ձայնին, ատկեվերջ ինչ էր գրնային պատահին, անգրնար իր նշանածային բաժնվին, գրնար նկատվել իբրև անբարով գինմը և պատժվել, ժողովրդեն արտաքսվել և վերջապես կորցնցնել ամեն ինչ, որ ուներ, սակայն այն կատարելապես վստահեց Աստծուն, ունեցավ քաջությունը հնազանդելու Աստծո կամքին և ասել պարզ ու խոնարհ պատասխանը՝ «Այո»։ Աստծո հրահանգին, որի համար և Աստված մեծապես բարձրացրեց Անոր խոնարհությունը, ան եղավ Տեր Հիսուս Քրիստոսի մեր Փրկչին և Աստծո որդիի մայրը։ Հետևաբար, սիրելի հավատացյալներ, հատկապես մայրեր և աղջիկներ,
Սրտուհի աստվածածնի օրինակը պետք է միշտ լա մեր աչքերուն առջև։ Կյանքում երբեմն իրավիճակների մեջ կհայտնվենք, երբ կյանքը մեր առջև կդնե երկընտրանքներ ու որոշում դալու պարտավորության։ Եվ երբ պետք է ընտրություն կատարենք հոգևորի և նյութականի միջև։ Եվ նման իրավիճակում Սուրբ Մարիամ Աստվածածնի օրինակը մեզ ցույց տվա, թե երբ կընտրենք հոգևորը, դժվարություններ կրելով հանդերձ, Տիրոջ շնորհը մեզի կօգնե ու կզորացնե։ Թեև աշխարհի որոշ կարծեցյալ հարստությունների կգնանք զրկվի, սակայն կտիրանանք այնպիսի հոգևոր արժեքներու, որոնք մեզ մեզ երբեք չեն բաժնվի ու չեն սպարի։ Եվ այս ամենեն բացի Աստվածամայրը մեզ համար նաև բարեխոս է, բայց այս բարեխոսությանը մենք դեռ պիտի արժանանանք։ Մենք այսօր կխնդրենք Աստվածամոր բարեխոսությունը մեզ բոլորիս համար, մեր ընտանիքների և մեր զավակների համար, մեր հայրենիքի և մեր եկեղեցու համար։ Կհավատանք, որ Աստվածամայրը ինչ որ խնդրի, Աստված անպայման պիտի կատարի։ Աստված ասի՝ «Իբարաս իր հավատացյալներ թող մեզի օրինակ լա մեր կյանքի մեջ»։ Իր բարեխոսությունը ու խնամքը անպակաս լա մեր եկեղեցու, մեր համայնքին, ընտանեկան հարկերուն և բոլոր հավատացյալներուն վրա է, այժմ և միշտ և հավիտյանս, հավիտենից, ամեն։